մշակիրը չեմ տեսել։ Պարզա։ Ճիշտ ես։ Հոգանակ մեզ օգնես, որ շուտ բացահայտենք, մի բաներ խանգարում ես։ Ազատ ես։ Լսում եմ։ Մոռացել էի։ Թույլ կտաք, պարոն Մուսայելյան։ Արի։ Պարոնովնե։ Արշակյան, երեք չէ առաջ օրը դու ես չեք ԱՊՊ-ի հերթապահությունը ընդունել։ Հա։ Գիշերը ինչ որ մեկը դուրս եկել է զորամասից։ Լավ, ավելի կոնկրետ հարցնեմ, Ղազարյանին տեսել ես։ Հա, տեսել եմ։ Արի Արշակյան։ Բարի ես։ Հələ պատմի տենամ ինչ ես տեսել։ Դե գիշերը ինքը զորամասում էր, չէ՞ մնացել։ Դե տենց մի մոմենտ դուրս եկավ, իր մեքենան նստեց, երևի ինչ որ բանման էր վերցնում։ Հետո էլի ներս մտավ զորամաս։ Այդքանը։ Մեքենայից ինչ որ բան էր վերցնում, թե այդ եզրակացրել ես։ Չէ, վերցնելուց չեմ տեսել։ Ինչքան ժամանակ տևեց այդ։ Այսինքն, ինչքան ժամանակ է մնացել մեքենայի մեջ։ Դե մի 2 րոպե էլի երևի։ Այդ մոտավորապես ժամը քանիսի կողմ էր նա եղել։ Կարո՞ղ է հիշես։ Այդ 5-ի կողմերը։ Ես հերթապահության ժամանակ 5-ի կողմերը սուրճ եմ խմում։ Ինքը որ ներս մտավ, սուրճ էի խմում։ Ինքը որ մտա, ոչ մի բան չասեց, ուղակի դուրս եկավ։ Չէ, ասեց։ Ասեց լավ էլ քեզ նայում ես։ Չէ, չէ, ինքը որ ներս մտավ, ես նստած էի, իրան չէի նկատել։ Ջղայնացած ասեց ոդկի, երբ որ ներս եմ մտնում, ասեցի չէի նկատել, պարոն Ղազարյան։ Ասեց հերթապահ ես, ուրشادիր եղի։ Հետո երբ որ արդեն ներս էր գալիս, ասեց լավ էլ քեզ նայում ես։ Հետո այդքանը։ Արշակյան, իսկ որ դուրս էր գալիս։ Ձերք ինչ որ բան կար։ Չէ, չկար։ Ահա, որ ներս էր գալիս, ձերքը ինչ որ մատիտ կար, սովորական մատիտ էր, դա հիշեցի։ Հաստատ դուրս գալուց ոչ մի բան չկար ձերը։ Չէ, դուրս գալուց ձերքը չկար։ Արշակյան, այդ ամեն ինչը դու Բշտիկյանին չես ասել։ Չէ, ինձ չի արձակնել, ես հերթապահության մեջ եմ եղել։ Դա ապրես։ Կարամ գնամ։ Հա, ազատ ես։ Ժամը համընկնում է։ Մեր ժամին է քաջիկը քնել։ Չէ, պետք է Ղազարյանի մեքենայի մեջ նայել։ Հա, բայց արդեն հանած կլինի։ Հակար, որտեղ պետք է հանած լիներ։ Երեք զորամասից միանգամից գնացել է բար։ Բարից ես եմ իրան տուն տարել։ Առավոտն էլ գնացել է բարի դեմից մեքենան վերցրել, եկել է զորամաս։ Երբ պիտի հաներ։ Չէ, անպայման պետք է Ղազարյանի մեքենայի մեջ նայել, ու ինչքան հնարավոր է շուտ։ Դանելա Վարուժան։ Ո՞й ես ձեր։ Գոլի տեղը։ Գինաս մասի։ Ուրեմն գնում ես բոլորի համազգեսների քաղաքին պատին կայ այդ գոտիա բոլորի վրա նշագրում եք։ Կես ժամից գալու եմ ստուգ եմ։ Ես նշագրածա պարոն Վարդենյան։ Ո՞նց է նշագրածա։ Նշագրածա։ Չէ, քաջիկին նոր գոտի ենք տվել, չես ասել որ գրեն անուն ազգանունը գրի, հա։ Հայ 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 ջելերես է դուրս գալի այդ գործը։ Մի նշագրի պատճառով բաստողին փախա գնաց։ Պարոն Վարդենյան, ես չեմ իմացել որ քաջիկը նոր գոտի է ստացել։ Ո՞վ է դիմանա։ Ես։ Հա, ես գիտեմ, որ եթե ես եմ տվել։ Բայց դու էլ պետք է իմանաս, հա, որ դու գտես եք անցկացնում։ Հասկացանք։ Մեղավոր եմ, ես էլ եմ մեղավորի, մեղն էլ կա։ Էդ ես ուզում լսես, հա։ Բայց մարդ ենք էլի, այդ անդերը համակարգիչ չենք։ Հիմա գնում ես բոլորի վրա գրում են։ Եղավ։ Վրա։ Հա, հենց վրա ճակատին եք թող գրեն։ Բաբիկ, ինչի՞ ես դու միշտ ես վերևներս ինձ շատ վեգալում։
Ես կողերը միշտ երգել ես թողում վերևները քիպ զրոյով վեգալում ես, էլ ինչ է։ Ասավերին ասա, թո ես վերևը ես կան չվեգալի էլի զրոյով։ Էդ ինչ է, իմիջ է, ինչ է, խեք տենց բաներանում։ Ես կողքերը թո ես քիպ վեգալի, վերևը երգալ թողի, տենց լավ կլնի։ Թե ուզում ես պապիկի նմանվես, որ սես բաները սանեմ։ Հավեր, հենց էլ ուզում եմ պապիկի նմանվեմ։ Վայ, պապի, պապի, էրա դու շատ պշնամոլն ես, է ախր։ Տղեք, ձեր շորերի վրա անուն ազգանուն կա, չէ գրած։ Հա, իմը գրած է։ Հավեր, իմի վրա էլ ա գրած, հա։ Իմ գլխակի վրա ոչ մի գրած չի։ Իմ գլխակի վրա ոչ մի գրած չի։ Դե բան արեք, ժավելով գրեք, հեսա Վարդանյանը գալու ա ստուգի։ Ախ, մորս պայծավար է վարա, էլի հականք ժավելի կանալին, հանեք վարուժի կյանքից ժավելը և նրա կյանքը կվերածվի քաոսի։ Հրեք, ես կարծում եմ, որ դուք մի սխալ էլ չեք կրկնի։ Ինձ բան մի ասեք, գնացեք գործով ապացուցեք, ձեր ծառայությունից է կախված, ու աստված չանի, որ հանկարծ նորից նման պատմության մեջ հայտնվեք, մանավանդ գլխավոր դերերում, գնացեք։ Լսում եմ։ Մտածել ես Մելոյին ինչ ենք ասելու։ Հա։ Ինչ։ Ես ասելու եմ ներողություն։ Հա, ինչ ես ծիծաղում։ Դե, ծնկի կգա, նոր կասես ներողությունը։ Ծնկի չեմ գա։ Հա, լավ։ Ձեր միակ աբիդնի բանն էլ էր։ Իսկ չեմ ուզում դրան ծերեսը տենամ։ Հեսա հելնենք վաշտ վռազ Մելոն հիշեցնելու է։ Ասելու այդքան բան ասի դեմքներիդ, դե ձեն հանեիք։ Դե դրա համար, որ այդ ընկասենք ներողություն էլ ընթաց չի տա։ Ես չեմ ուզում ոչխարի նման ապրեմ։ Չէիր ուզում, ու տենց բան չանեիր։ Ձենդ կդրի, այա, թե չէ կսատ կստեմ ես ասդի։ Ոբշում նա ինչ ենք անում, որ գնացինք վաշտ Մելոն մեզ բան ասեց, հասնում խփում ենք։ Ինչ, կորցնելու բան ունես, ես չունեմ։ Դու չունես, ես ունեմ։ Հա, ասում եմ կորցնելու բան չունենք։ Բալաբեկ, ուղեղդ մտնում ա, կորցնելու բան չունենք։ Ես մտածում եմ ինչ անենք ես վիճակից դուրս գանք, ինչեր ես խոսում։ Ոբշմ, խփելու ենք Մելոյին, որ բան ասեց, հասկցար։ Արի հետևից։ Արի ասյոր։ Չիգեր ջան, ոչ մի բան չկա, նորեն